Հոկտեմբերի 12-ին ոստիկանության Արմավիրի մարզային վարչության նախաձեռնությամբ եւ ճանապարհային ոստիկանության մասնակցությամբ Արմավիրի մարզի մի շարք հիմնական դպրոցների առաջին դասարանցիներին ոստիկանները նվիրեցին ճանապարհային երթևեկության կանոնները ուսուցանող փոքրիկ ոստիկանը գրքեր։ Գրքի հերոսը կօգնի հեշտ եւ արագ սովորել երթևեկության կանոնները։ Հարցերին ճիշտ պատասխանելու դեպքում վառվում է կանաչ լույսը, իսկ սխալվելու դեպքում կարմիրը։ Այս ձեռնարկի շնորհիվ երեխաները կճանաչեն ճանապարհային նշանները եւ դրանց նշանակությունը։ Միջոցառման նպատակն էր երեխաներին ուսուցանել երթևեկության տարրական կանոնները, ինչը կօգնի նրանց զերծ մնալ ճանապարհատրանսպորտային պատահարներից։